անվանում Վերքաբեր, գտնվում է Տավուշի մարզում, Հայաստանի հյուսարևելյան սահման գոտում, որոշեցինք ներկայացնել մի ծրագիր, որը երկու խնդիր պիտի կատարեր, առաջինը դա ինչ-որ նստատեղերի հարց պիտի լուծեր գյուղի կենտրոնում, և երկրորդը աղբամանների խնդիր, որը բացակայում է։ Մեր նպատակը եղել է, որ այս աստիճանների վրա, որ տեսնում եք, ճահաշարկը կառուցվի, որ անցնելությունը ավելի հեշտանա, հատկապես ձմռան ամիսներին, մեծահասակների և փոքրերի համար։ Մի ամբողջ համայնք է գրեթե այստեղ ապրում, որը բաղկացած է մոտավոր մի 500 մարդուց, որից 30%-ը ծերեր են, մեծահասակներ են։ Եվ այդ ծրագրի մասին իմանալով, մեր հարևանները, ընդհանուր թաղամասի ժողովուրդը ուրախացան և ասացին, որ ով ինչով կկարողանա, մեզ կաջակցի կօգնի։ Ես Սուսաննա Բալասանյանն եմ, Տավուշի մարզի Հով գյուղից։ Դպրոցն ավարտել եմ այս տարի։ Այս ծրագրի շնորհիվ մեր դպրոցը կմենա նոր վառարաններ, քանի որ նախկին վառարանները այնքան էլ բարվոք վիճակում չէին։